Ողջույն, ողջույն իմ շատ սիրելի հեռուստադիտողներ։ Դուք դիտում եք InfoTime հաղորդումը։ Այսօրվա իմ հաղորդումը շատ հետաքրքիր է լինելու, որովհետև շատ շուտով կասեմ, ցանկանում եմ միջև հաղորդումը սկսել անպայման ձեզ հիշեցնել, որ մի փոքր հարցազրույց եմ ունենալու, որից հետո անպայման կպատասխանեմ բոլորի զանգերին։ Չէ, բոլորի տասելով մի փոքր կխափեմ, որովհետև հնարավոր չէ բոլորի զանգերին պատասխանել, բայց եւ միևնույն ժամանակ ցանկանում եմ ասել, որ կարող եք զանգահարել եւ անպայման ձեր հարցերը հղել Ստիմուլ Չեքերի, DD-ի եւ բոլոր այդ թեմաների մասին, որովհետեւ այսօր պատրաստված զինված եկել եմ, որպեսզի ձեր բոլորի հարցերին փորձեմ պատասխանել։ Իսկ հիմա ասենք ամենակարևորագույն թեմային, հարգելիներս, այսօր ունեմ շատ հետաքրքիր հյուր իմ տաղավարում։ Կխնդրեմ մեր օպերատորը ցույց տա, թե ով է այստեղ իմ կողքին նստած եւ արդյոք կլինեն մարդիկ, ովքեր կճանաչեն այս անձնավորությանը, որովհետեւ ողջույն, Փարի Լուիս, հենց դրան էի սպասում, Փարի Լուիս, իհարկե նպատակը Փարի է եւ լուսավորել է հարգելի ավասիկ, ավելի առաջ աթամանտե գլուխ ունեի, հիմա աթամանտե թիմակից ունեմ։ Այո, այո, ես համամիտ եմ, որովհետև իրոք աթամանտե դիմագից դու հիմա ունես։ Հարգելիներս, այսօրվա իմ հյուրն է Ստեփան Փարթամյանը, նոր Ստեփան Փարթամյանը, ով ավելի թարմ, ավելի գեղեցիկ դեմքով եկել է այստեղ, առանց, չէ, հիմա դու ավելի գեղեցիկ ես նայվում, գաղում ունի։ Դե լավ, դա արդեն դու պետք է ասես։ Ողջույն Ստեփան ջան, ինչպես ես? Հոգիս ջանը բարսկերեն է, դուն հայուհի ես, ինչպես հայուհի ես, եւ իրավունք ունիս բարսկերենով թիմել ուրիշ հայերին։ Ստեփան հոգիս, ամուսինը չի նեղվիր, եւ որ ասես հոգիս, քանի նույն իմաստ ունի ինչպես ջանը։ Ես շատ լավ եմ, շատ հանգիստ թարմ վիճակի մեջ եմ, քանի որ եւ որ Հայաստան տեղափոխվեցա, որոշեցի, որ այլևս հայերու հետ կորզբի չի ունենամ։ Հիշում եք ինձ արցնում էին, ինչու թողնում ես Լոս Անջելեսը, գնում ես, ասում եմ հայաստանցիներից եմ փախնում։ Եվ գնացիր Հայաստան։ Եվ գացի Հայաստան։ Մոտիկից ծանոթացար եւ ինչպիսին էին նրանք։ Չէ, գիտեի, գիտեի արդեն, բայց ես հանկարծ կյանք եմ ապրում Հայաստանի մեջ։ Հայաստանը վայելում եմ, քանի որ ես իմ արդար բաժինը դված եմ իմ կյանքի 30 տարիները հայկականության, եւ Հայաստանի մեջ բարձրապես ագնադես եմ աղբյուրը այդ քիդության եւ դքիդության, որ մեր ազգը ունի։ Բայց բոլոր ազգերն ունեն այդ աղբյուրը, եւ տգիտության եւ խելացիության։ Այո, բայց ես իմ էությունս հայկականությունն է։ Ես սիրում եմ ուրիշ ազգերին, մտահոգ չեմ ուրիշ ազգերով, միայն թե մտահոգ եմ Հայաստանում։ Գիտես, ես քո մեջ ինչ-տամ ամենաշատը սիրում։ Ասա։ Այն, որ դու շատ մարդիկ, ես գիտեմ, շատ մարդիկ կարող ամտածեն, օй, Ստեփան Փարթամյանը հայրենասեր չի, չի սիրում իր հայրենիքը, այդպես արտահայտություններ է անում։ Ես ինչն եմ սիրում, որ դու այդպիսի արտահայտություններ ես անում, շատ սիրելով, շատ ծիրուց ելնելով, որովհետեւ դու ցավ ես ապրում, որ տեսնում ես երբեմն ինչեր են կատարվում, եւ դու հենց point ոնց են ասում, հենց կետը, չէ, ավելի շատ ուշադրություն ես դարձնում վատի վրա, որովհետեւ ուզում ես շտկել վատը։ Գիտեք ինչ է, դժբախտաբար ժողովուրդը այսօր իր մագարտակը, մտային կարողության մագարտակը ամենացածրի մեջն է։ Եվ որ լուրջ բաներու մասին կխոսես, ո՞ է մեկ հետաքրքրված։ Դա հայերի մասին ես խոսում, թե առհասարակ։ Ընդհանուր, բայց հայերը ավելիով, քանի որ մեր մեջ ըստուգի հոգեբանություն մը գա, որ մենք լավը չենք, ուրիշը մեզ մի ավելի լավ է։ Այդի բաժարը, որ մենք միշտ թեպի դուրս ենք նայում, քան թե թեպի ներս նայում։ Օտարամոլություն։ Օտարամոլություն։ Ես օրինակի համար 24 տարվա ծրագիրներս աչափ չէին դիտվեր, որ մեկ երկու հատ բաժաճ պատասխաններ դվի մի քանի զանգարոների։ Եվ պատշաճ է այսպիսի պատշաճ։ Այո, եւ այդ լավ պատասխանները արդեն 500,000 դիդում ունի, իսկ լուրջ ծրագիրներս 6,000, 5,000, 1,000 դիդում ունի YouTube-ի վրա կամ բոլոր այս դիդողներու ցանգի վրա։ Ուստի ես իմ մոդեցումս հակառակն է։ Ամեն մարդ ուզում է գնա ասել, որ մենք ենք, ես ասում եմ, չէ, մենք չենք։ Հենց որ մենք չենք ասենք, մարդը կզայրանա։ Եվ որ կզայրանա, իր արյունը ավելի լավ կսկսի աշխատին։ Եվ որ արյունը լավ է սկսի աշխատին, ժանկոտած ուղեղները արդեն կսկսին ավելի կործել։ Իմ ցևս ադիգա եղած է եւ բավականին հաճոյ մոդեցում է։ Շատ մարդիկ կզանգեն գցեն, չէ, չի կարելի երեխային ասես, վադես։ Բայց ես ասում, ով ասել, որ ես երեխային եմ ասում։ Ես 10,000 դարվա մի ժողովուրդին եմ ասում, որ ժողովուրդ,
Թուք 10,000 դարվա քույություն ունեցած եք, երկրախնդի ամենակարևոր բաները ցեզանից դուրս ելած է, հայկական բարձրավանդակն է քաղաքագրթության օրանը, բայց այսօր մենք ստուգի նման օդարին ենք նայում, որ իրենք մեզ ինչ պիտի անեն։ Ես լիովին համամիտ եմ քեզ հետ, այո, օտարամոլությունը մի հիվանդություն է դարձել հայերի մոտ։ Ինչու հայերը բառեր են օգտագործում, որոնք որ ընդհանրապես հայերին հետ կապ չունեն։ Օտարի երկերն են սիրում լսել եւ ամենամեծ խնդիրը եւ ցավը, որ ես տեսնում եմ, համատարած ցավ է արտիստների մոտ, այստեղի տաղանդավոր արտիստների մոտ, յուրաքանչյուր տեսահոլովակ նկարահանում են։ Մեկը երգում է հայի հայի սիրուն աչքեր, քո աչքերը սև գեղեցիկ հայի աչքեր, ու տեսահոլովակի մեջ մեքսիկ աղջիկ է, կիսամերկ։ Հիմա հարցս, քանի որ նայեցեք, քանի որ հայ աղջիկը չի գնալ կիսամերկներ։ Չէ, բայց կիսամերկությունը այդ հոլովակը դիտել չի տալիս։ Այն մարդիկ, ովքեր կիսամերկություն են ուզում տեսնել, լրիվ ուրիշ տեղերում են կարողանում տեսնել։ Բայց խնդիրը անգամ որ մենք շատ մակուր հայերենով ադատներ ունենք, այսինքն արաբերեն պարմն է ալադա, որ օգտագործում ենք իբր հայկական, եւ այդ սովորությունները, որ հայերեն իմաստն է, մեզի այդ ամոթեների արչեւ դրած է։ Եվ մենք ընդհանրապես վերջին գադակները, որ անում եմ, ասում եմ ամոթե աղոթե, ամոթե աղոթե, եւ այս երկուքը մեր ազգին բավականին մեծ վնասներ հատկացուցած է։ Իմ ծրագրից մեջ ոչ աղոթեն գա, ոչ ամոթեն գա։ Եվ այդ է պատճառը, որ մարդիկ ինձ սիրում են եւ չեն սիրում։ Բայց հետաքրական այն է, որ չի սիրողները ավելի շատ հետևում են ինձ, քան թե սիրողները։ Երևան, եթե Նիկոլ Փաշինյան քույրություն ունի, միանժամանակ Ստեփան Փարտամյան քույրություն ունի։ Իմ համբավս Երևանի մեջ նույն չափի ոչ չափ Նիկոլ Փաշինյան։ Ես ճամփան եթե քալեմ, անպայման ես տեսնում եի քո հոլովակներից, մարդիկ գալիս քեզ հետ նկարվում են։ Մեկ ժամանակ մարդիկ ուզում են կամ իր հետս խոսին, եւ ամենակարևորը երդասարտությունը, գսեն որ Բարոն Փարտամյան ամենահասկանունով գտիմեն ինձ։ Բարոն Փարտամյան, դուք շատ շիդակ բաներ եք ասում, բայց մեր ազգը չի հասկանում, եւ ասում երդասարտներն են։ Իսկ դարի կոդները սկսում են ամոթեյով, վերջացնում են աղոթեյով։ Ինչ կարծիք ես այն կանանց մասին, ովքեր Facebook-յան էջերում մեկնաբանություններով ամենագրեհիկ բառապաշարով են ներկայանում հայ կնոջ տեսակը, որը հիմա շատ հայտնի տեսակ է դարձել։ Ես նայում եմ, երիտասարդ կին եմ, ով նոր ընտանիք ստեղծել մի քանի տարի ընթամենը, նայում եմ, հավատս չի գալիս, որ մի կին, ով երեխաներ ունի, ամուսին ունի, ունակի այսպիսի բառապաշարին տիրապետելու։ Ես իմ 24 տարվա ծրագրերի մեջ ավելի շատ վատ հայոյանք հայուհիներից կնոջից եմ լսել։ Չէ, կնոջից չէ, հայուհիներից եմ լսել։ Կնոջից, կանտը դղամարդկանցից։ Նայեցեք, մի ճշմարտություն մգա, մենք մարդ արարած ենք սկիզբը եւ հետո հայեր ենք, բայց մեզի միշտ մեծնում են, որ մենք իբր հայ լավն ենք, բարին ենք, նվիրվող ենք եւ այլն, բայց խորքի մեջը ադիգա չենք։ Եթե այդպես լինենք, Հայաստանի իրավիճակը այսօր չեր լար անինչ որ է։ Մեկը միշտ մասին չի մտածում Հայաստանի մեջ, ամեն մարդ մտածում է իր մասին։ Եվ այդտեղ քանի անգամ հաղորդումներով փաստադրեցի, որ մարդիկ երգիր են գառուցում, իսկ հայերը իրենց սեփական դունևն են գառուցում, եւ իրենց դունեն անտին իրենց ոչ մի բան չի հետաքրքրեր։ Իսկ քալով իկական սերին հայ գինը ոչ թե այսօր, բայց բամուչյան մեջը հայտնի եղած է իր փոլոր լավ եւ վատ դվյալներով։ Սկսած Ադամից եւ այդ մենք միշտ աշխարի բամուչյան մեջ եթե նայես, ամենաշատ փնդրված գիները հաջույքի համար եղած են հայուհիները։ Բայց սրա մասին մենք չենք անցրացնում, բայց քիրքերու մեջ քրված է ուրիշներու կովը։ Բայց մենք նրա մասին չենք ասա, եւ մենք միշտ սրբության միտակ մտալիս ենք հայուհին։ Բայց չորին նա մարտարարած է, ինքը գրթված է կամ ինքը անգիրտ է։ Ճշմարտաբար ավելի շատ անգիրտ, այսինքն անգիրտը ցելով ոչ թե փարոյական անգրթություն, այլ գրթություն, գրթության առումով, գրթության առումով։ Բայց դու կարծում ես հայ կանայք ավելի անգիրտ են, քան գիրտ։ Հին սերունդը, այո, նոր սերունդը ավելի գրթված է, նոր սերունդի մեջ դղակները անգիրտ են, այսինքն չեն գրթված դղակները, թեր իրենց բաբենական, դա բաբենական առումն է, ժամանակակից ենք, մենք ասանք միտան ենք, եւ միշտ կդակ եմ անում, որ այդ դղամարդը, որ մազերը աղջիկապես արջևը սանդրած է, բայց խնդում է այլ ուրիշ մարդկանց վրա, մեկ այդ ինքը հայելի մեջ ընթոնայի։ Բայց Հայաստանի մեջ այդ փարաբաշարներ կան, չէ՞, քերթուն կա եւ այլն, եւ այլն, այո, այդ ուրեմն դժպարտապար
կամ չեն ներողություն բարեփախ ծափար հայուհին ավելի զարգացած է այսօր Հայաստանի մեջ քան դղամարդը այսինքն եթե 100 դղամարդ կա իմ թվապանությամբ 49-ը գրթված է 51-ը գրթված չէ այսինքն հայ դղամարդոց մեծամասնությունը գրթված չեն միս կոմեն եթե 100 գինգա իկական սերիբատ կան ու մարդիկ կան 51%-ը գրթված է 49-ը գրթված չէ այդ իսկ պատճառով հայուհին ամբողջական ավելի դիտողը կստանա որ ինքը գրթված է եւ այս մեկը ես 2005-ին սածեի Երևանի մեջ իմ ամենաառաջին այցելության այդ օրվն է բացահայտ էր եւ ահա ասեք 15 տարիներ անցած է եւ հայ դղամարդը ծեր իր բաբենական այդ ադատների վրա գետրոնացած ճշպախտություն է բաժարում հայուհին հայաստանի մեջ հայ աղջիկները լավ դղաներու ընդրություն չունին հա Իսկ միս կոմեն այդ 49% աղջիկերքը որ միան թե գիտեմ որ իրենք պետք է երեխա բերելու համար օգտագործվեն Չեմ կարծում որ 49%-ն են դա աղջիկների Ես իմ Ես հիմա կասեմ որ ընդհանրապես դա եւի 3%-ն է 100%-ը Իմ թվապանությամբ եմ ասում այսինքն մեծամասնություն եւ փոքրամասնություն ավելի քիչ քանակով աղջիկերք կան որ իրենց համար մայրը հայրը տասավորած է ասինչին դղան քանի որ հայրը լավ մարդ եղած է բայց դղան թմրա թմանուտ օկտակորձող է դրան չաշխատող է կարևոր չէ քանի հայրը լավ մարդ եղած է այդ եսակ մնացել է մի մարդ իրական բայց ինձ համար հաջելի է Հայաստան ապրիլը այդ առումով որ իմ դարիներու ասածների որ ես փաստերնա ունեի 21-րդ տարու այս նոր մեկ տարի է որ հոնեմ փաստերս ավելի շատ ցնեմ շատ հետաքրքիր է Սեփան 3 հարց ունեմ եւ կցանկանամ որպեսի 3 հարցին էլ ամեն հարցին 10 ընդամենը 3 պատասխան կոնկրետ կոնկրետ չէ ստույկ ստույկ կոնկրետ երականչուրին 3 տարբեր պատասխաններ դա չէ ինչ կարող է միանման է լինել ուզում եմ ինձ ասես թե հայ լինելու մեջ 3 առավելություն 3 բառ ուղակի բնութագրող 3 բառ թե ինչով կարող ես հպարտ լինել որ դու հայ ես Երեք բար շատ չեմ ասում։ Հա, այսինքն իդեալական իրավիճակը։ Իդեալական իրավիճակը պետք չէ։ Հա։ Ինձ դուր երեք բար, որոնք կնկարագրեն, որ դու ուրախ ես, որ դու հայ ես։ Ինչն է քեզ, ինչն է քեզ մշակույթ, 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 մշակույթ։ Չէ, դու երեք հատ նույնն ասացիր։ Ինձ երեք տարբեր բաներ ասա։ Ուրիշ բան չի գա։ Միայն մշակույթը։ Մշակույթի մեջ տարբեր հատվածներ կան։ Բայց խորքի մեջ երկրակունտի վրա մարդ արարածը դարբերությունը մարդկանց մեջ իրենց մշակույթներն են։ Ճշպախտաբար այսօր մենք հայերս մշակույթ չունենք։ Եվ այդ պատճառով հայերուն որ դեսնես հբարտ չեն։ Հայերը ուզում են ուրիշին նմանել։ Բայց եթե որ դուք սեպական մշակույթը ունենաս, որ ունենք, բայց այսօրվա սերունդը չի գիտեր կամ այս վերջին 30-40 տարվան մարդիկ չեն իրենց իրենք նրանով չեն ուրախանում, այդոր համար մենք հբարտ չենք հայ լալով։ Ինձ ասա 3 բան, որ սիրում ես հայ մարդու մեջ։ Հայ մարդու։ Չասես նույն բաները։ Չէ, հայ մարդու մեջ անգերզություն, որ գբաքսի հայի մեջ։ Պակասում է հայի մեջ։ Այո, գերձավոր է։ Իսկ ի՞նչն ես դու սիրում։ Անգերզությունը։ Այսինքն, նայեք, իմ 24 տարվա ծրագիրներս, որ ես սիրված եմ, իմ անգերզությունս է։ Իմ ծրակից իրականչուր որ իմ ցանկս է իմ անգերս իրավիճակն է։ Բայց օրինակի համար գենամ եւ ես ասեմ որ գիտեք ինչ Հայաստան աշխարի ամենակերեսիկ վայրն է։ Չէ, ես չեմ, Հայաստան աշխարի երեսիկ վայրերից մեկն է։ Աչաբա քերեսիկ վայր չէ։ Հոսե հիմնական։ Երևանը աշխարի ամենակերեսիկ հրաբարական է։ Ամեն օր գնում եմ նստում եմ Երևան քիշերը, հրաբարակ, մարտիկա, նայում եմ 4 կողմից, ուզում եմ դեսնեմ այդ հրաբարակի քերեսկությունը։ Չեմ գտնում։ Քանի որ ես երկրակունտի 25 երկիրներ եղած եմ եւ հարյուրավոր հրաբարակներ եղած եմ եւ քերեսիկներ իսկապես տեսած եմ։ Բայց ինչպես որ գսեն, գույրերի մեջ մեկ աչք ունեցողը թակավոր է, չէ՞։ Մենք գերձավորություններ շատ ունենք։ Այդուր համար ես նախընտրում եմ հայի մեջ անգերձ լինելը եւ այդ անգերձությունը մեզի գտնա բարձրացնել աշխարհի թիմ 1-ը դարձնել, որ չունենք։ Ճիշտ է։
կան բաներ, որոնք որ մի փոքր անգամ փոխելով կկարողանանք ավելի բարձրունքների հասնել, ու եւս մեկ խոսքա, որ ասում եմ միասին սարեր կարող ենք շուրջ տալ, եւ դա հենց այնպես ասված չէ, չէ, երբ որ ազնվորեն մենք իրար հետ համախմբենք, հայի բարակային ադիգա չի կալեր, այսինքն աշխարհի բոլոր օրենքները, ես միշտ կդակ կնեմ Einstein-ին mc² հայերի մեջ չի կորձեր, հայերի մեջ նույն Facebook-ի ադգալը հայերու բարակային mc² մենք դարբեր ենք, ամեն ինչով դարբեր ենք, ուստի մենք անհատական քետնի վրա երկրակունտի 7.7 միլիարդ, հայաստանցին ասում 7.7 բիլիոն բնակչության անհատներ, հայ անհատներ կյանքերին փոխած են, բայց հավաքականով մենք փամնա չենք կատարած երկրակունտի համար, բայց մենք ուզում ենք ասել, որ օրինակ համար Oscar Banker Ասադուր Սարաֆյանը ասինչ բանը ստեղծած է, նա հայ է, մենք հայերս խելացի ենք, կամ Լութեր Սիմջյանը ասիգա արած է, ուրեմն աշխարհին նվիրած է, ադիգա ինքը հայ է, ես հայ եմ, ես իրեն նման խելացի եմ, բայց հենց երեք կամ ավչի օրը գլանդելի մեջ 2-3 հոգիներ իրենց սխալ կորձերու ընդունեցին, եւ 30-ն 60 տարի թադաբարդություն պիտի ստանան փանդ նստելու, ո՞ւ է մեկ հայ, ո՞ւ է մեկ հայ, չի ասում, որ նրանք քողավազակ էին, ուրեմն ես ա քողավազակ եմ, համաձայն եմ, ճիշտ է, այսին մենք միշտ ուրիշին խելացիությունը մեր վրան ենք, թեկուզ ինքը հայ անհատ է, բայց իրավունք չունի ցուն քեզի, բացի եւ որ դասը խելացիները քոքովի կան, եւ կարողանամ մի հարց մենու ձեր, ճշմարտաբար հայերու բարակային դասը խելացի հայեր քոքովի կան, ոչ մի հարց չեն գնալու ձեր, եւ այդտեղ արդեն խոսում է մի բան. Եկեք պատասխանենք, տեսնենք թե ով է խոսում։ Այո։ Բարի երեկո։ Բարի Լուիս, ավելի ճիշտ։ Դուք եթերում եք։ Այո։ Այո, բարև ձեզ։ Իհարկե, գիտեմ, որ ինչ-որ հարց ունեի։ Ստեփանին պիտի բարի գալուս մաղթեի։ Ստեփան Բարովես եկել Լոս Անջելոս։ Բարի Լուիս։ Եվ կուզեի իմանալ, ընդեղ էլ Երևանում էլ ունես հեռուստացույցի ժամ հաղորդաշար, ունես թե չէ, եւ երրորդն էլ ես պիտի գամ Երևան, քեզ հետ ինչպես կապնվեմ, դու ինձ ճանաչում ես, ուղղակի չեմ ուզում անունս ասել, Facebook-ի վրա գամ Facebook-ի վրայով կամ իմ Լոս Անջելեսի հեռախոսահամարս աշխատում է Երևանի մեջ, բայց ես հիմա հաճոյ նույն հեռախոսահամարն է, այո, 818-244-2468-8, ամբողջ Երևանը աստիվը կոչքի դե, ես նայեցեք մինչև Տեկդեմպերի 11-ը դեռ այստեղ եմ, Խոբանի եմ եկած, հայաստանցին Խոբանի է գնում Ռուսաստան, իսկ քանի որ ես ամերիկացի եմ, Խոբանի եմ եկած Ամերիկա, եւ Խոբան դա հայերեն բառ չի, հա, ես հայաստանցի եմ, արա չի հասկացա, դու չես իմանում ու՞մ ես խոսում, դրամարտ եմ, արա ուրեմն նայեցեք, իմ հեռախոսահամարս կորձում է, այսպես գտնացելս խոսի, Տեկդեմպերի 11-ին է, որ պիտի իդ վերաթամնամ Հայաստան, օքեյ, եղա, պատասխանը լսեցիք, շնորհակալություն ձեզ, նույնպես տեսություն, շնորհակալություն, իմիջալուց իմանում ես Հայաստան արդեն եղած ես ստյոպ, ստյոպ, այո, դա որ ասացիր արդեն հասկացա, որ երևի դու ուրիշ անուն եք ունենաս, օքեյ, մի հատ էլ զանգունենք, տեսնենք ով է, բարի Լուիս, ձեր պատասխանը, ձեր հարցը լսում եմ, բարև ձեզ, ալո, բարի ձեզ, բարև ձեզ, ինչպես եք, շատ լավ, դուք ինչպես եք, շատ շնորհակալ եմ, ուզում եմ ձեզ բարի մաղթանքով ցանկանում եմ, ահա, ամենայն բարի առողջություն, եւ շնորհակալ եմ, հարգելի, երկու բար հարց տամ, այո, լսում են ձեզ, ասեք, լսում եմ ձեզ, այո, ջան հոգիս, այսինքն հոգիս, այո, ասեմ, որ ճիշտ հասկանաս մաքուր հայերենով, այո, բարի գալուս եմ ցանկանում, շնորհակալություն, հա, եւ ծրաշը դանուշ լինի, շնորհակալություն, ծրաշը դանուշ, ծրաշը դանուշ լինի, որ հիմա իսկական մարդու նման է ցավդ տանը, չէ, այն ժամանակ մարդու նման էի, ադմազը, այո, չիդեմ, ոչ մի դարբերություն չաներ, հիմա սիրեցիր մեր հայրենիքը, սիրեցիր, չէ, չի սիրեցի, անոր համար հոտ գաբրին գոր, այ Ստեփան, սիրեցի, հիմա հոսպիտալի մնաց, չէ, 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 չէ,
Ես կատակում եմ նա։ Հայաստան եմ ապրելու, այստեղ Խոբանի եմ գալու, մի քանի ամիս աշխատեմ, գերտամ Հայաստան 6-7 ամիս ընկերուներով գվայլեմ, առանց ջնշումի, առանց ոչ մեկ արդուգանուխեն ելնել կորձի վազելու փաննելու, նայեցեք, ամեն մարդ հավասար չէ ծնած։ Իմ բարական, ես Ամերիկայի մեջ 39 տարի չարչարվել եի հետ, այսօր կարող եմ Հայաստանի մեջ հանգիստ կյանք ապրել։ Բրավո, շատ լավ է։ Շնորհակալ ենք ձեր հարցի համար։ Շնորհակալ ենք։ Զգուշահիր, Մասկա, Ակիր, Ցերնոց, Ակիր, ամենայն ճիշտը։ Շնորհակալ ենք։ Ցերնոց աչաբ գարեվի, ինչ որ է։ Շնորհակալություն զանգի համար։ Եղա։ Դիմակ գրելը կարևոր է որոշ չափով։ Նայեցեք, դիմակ գրելը եւ որ մարդկանց հետ մի շատ մարդիկ կան, հասկացա։ Այսօր Միացյալ Ազգերու նույնիսկ բժշկական հաստախումները ասում են, որ դիմակները աչափ կարևոր չեն, բայց եւ որ ազատ վայրի մեջ ես։ Բայց քանի որ ես դարիներով միշտ ասած եմ, որ հայերը օրինակ համար անուշաթիր են եւ այլն, մարդիկ ինձ զրբարդացեմ, որ թուն շատ վատ բաներ ես ասում հայերի։ Բայց այսօր Հայաստանի գարավարությունը ժողովրդին ամենադարրական բանն է սորվեցնում՝ ցերկ լվալը։ Ուրեմն հայերը անուշաթիր ազգ են, դքետ ազգ են։ Բայց մեն հայերին չեն դասավորվում։ Չէ, Հայաստանի բարակային եմ ասում ես։ Գամ օրինակ համար թիմագը մարդը թիմագը ոչինչ չտրաժի, ասում է քիտս պետքություն չունին փագելու։ Գամ օրինակ համար երբ որ դղավարի մեջ մեկ հոգի գա, մինագը, ամեման թիմագով հաղորդում են վարում։ Սա դարօրինակ իրավիճակ։ Այո, ապրես դու դրան անդրադարձար։ Ես նայում եմ այստեղից Հայաստանի օրինակ լուրերը եւ այլ հաղորդումներ, տաղավարու մեկ հոգի նստած է եւ դիմակով։ Դիմակով։ Ախր ինչու՞։ Մենք հիմա նայենք, մենք բավական մակուր հայերենով սոցիալական դիստանցիա ենք, դիստանցիա ունենք, սոցիալական դիստանցիա ունենք։ Բայց հարցը այն է, որ եւ որ ասկը քաղաքագիր ասկ չէ։ Նույնիսկ մարդը ասում է, ես իմ սարկած օղից եմ խմում եւ այդ օղին այդ վիրուսը գվերացնե։ Իհարկե, ես օրինակ համար Երևանի մեջ որ մինագս կգալեմ, թիմակ չեմ տնել, միանտի Հիսուսային Բողոդակա, որ ոստիկանները ադեգ եցած են, եւ հոս չեգած մի քանի օր առաջ, եւ որ Դերյանով գկալեի Հիսուսայինի անցա, նեսա երկու ոստիկաններ սուրճի մեքեն դաղավար մեկը, որ սուրճ կծախեին, եւ ադեգ արարքիչներու խումբը ադեր գլան հեծանիվով ապրանքներ գտան ինքը փերեն, իրենք առանց թիմագի էին։ Հետո որ ինձի դեսավ, թիմագը երեսին դրավ յետևես եկավ, ասավ, ներողություն, ինչու թիմակ չեք կորզածեր, գոր ասի մինագս կկալեմ, գոր մարդ չի գա չորս կողմս։ Եվ ես սկսա քո այդ հոլովակը, եւ ես սկսա ինձի Հայաստանի բարեթի օրենքով, օրենքով ասի թունա չի երկ կորզածած, հոտ կեցա ձեր, ես քեզ եսա եւ միս ոստիկանը չեք, մենք սուրճ մի դխմեինք, այսին դարօրինակ օրենքներ դրած են։ Հյուսիսայինի վրա եթե ես վազեմ, թիմակ պետքություն չունիմ։ Եթե հեծանիվ քշեմ, թիմակ պետքություն չունեմ։ Բայց եթե քայլեմ, թիմակ պետքություն։ Իսկ հյուսիսայինի աջ եւ ցախ կողմը գիտեք որ սրճարաններ կան։ 4-5 հոգի, ամենից շատ թիվը 5 հոգիով կոկովի գտնանք նստիլ առանց թիմակի, նա իրավունք ունես։ Այսինքն եմ միշտ ասում եմ, Հայաստանը անդրամապանության երկիր է։ Երկրի ղեկավարից Նիկոլ Փաշինյանին մինչև ամենաբարձ քաղաքացին դրամապանություն չունեն։ Հիմա մարդիկ կան, Նիկոլին ինչ ասեցիր, մերն է, ադիկա, կարևոր չէ, բայց երկիրը այդպեսին է։ Եվ օրինակներ գտամ, գիշեք, որ ասկե մեկ տարի առաջ էր, հայտարարեցին, որ Երևանը արդեն գոժդվի հեծանիվի հադուկ քիձերով։ Երջկա։ Եմ մենք ամուկանեցին քաղաքապետարանի պատասխանատուն եկավ, 80 մետր նույնիսկ չի գա, շատ կարճ դեմն է, գեցավ դեմ նկարվեցավ եւ ամբողջ հայկական մամուլը աշխարհին 4 կմ ներգրավեցրեցին։ Բասկետբոլի ճաշտեն փոքր է այդ մասը, որ գկարի։ Բայց քանի որ ես հայաստանցի եղա, ադե գաբրիմ գորչե, քաղաքացի թեր չեմ դիմաց, բայց հենց այդ ճանապարհին ցախ կոմը նոր ջաշարամը փածվեցավ եւ շատ քեղեցիկ տրամ ծախսեցին մայթը սարքելու։ Այդ ճանապարհին երկու կողմի ինքնաշարժներ կգենային։ Հիմա քանի որ հեզանիվի մասը գա, հոտ ինքնաշարժ չի գնար գնալ, ուրեմն ես ուրեմն այդ ճաշարանին դերը քաղաքապետարանին տրամ գրված է Հայաստանցի ներու, այսինքն պետք է ընդդացեն բաներ, ադիսկ բաժերով մի անտի այդ մասն է։ Թուն հեզանիվը նստիր այդտեղ, երկու անգամ ասան գրե, արդեն գասնես հեզանիվի ավարտման վայրը, որուն վրան կխնդան գոր։ Ժողովրդին ոչխարի դեղ ծրած են, չէ՞։
դրան պատճառ չի գա ինչ որ գուզես քալեցնենք կասնի գերտա եւ գիտեմ ասենք շատ հիմա քարտեր գծակի յուրաքանչյուր անձնավորություն ունի իր անհատական կարծիքը յուրաքանչյուր իսկ ձեր կարծիքը այո իմ կարծիքը ես տեսնում եմ փոփոխություն միգուցե բաներ կան որոնք որ չեն կատարվում այնպես ինչպես ինչպես որ մենք ենք ակնկալում բայց եւ փոփոխություն կա համացան եմ բայց եւ չեմ կարող ուրանալ եւ ասել ոչ մի փոփոխություն չեմ տեսնում ասաներ օրինակի համար Երևանի մեջը գրբակ մգար որքան տեսին Հետո նույն Երևանի քաղաքապետարանի հրամանով նույն դեղը նոր գրբակ եկավ եւ Հայաստան այդ մարտիկ որ գկալեն թերին սերքի ձերը որ գա իրենք ասում են զիբրա զիբրայի քիզերը զիբրայի քիզը մինչեւ գեսը գրբակ եկած է նոր քաղաքապետարանը որոշած է ադիգա Ատկերաչ հինը գար հաներ են նորը դրած են եւ YouTube-ի վրա Facebook-ի վրա դեսահոլովակները գոյություն ունեին այսինքն փոփոխություններ կան բայց այդ թույնը որ հայի մեջը գա խապելու թեր մնացած է մի մեքսերունտ ես ես ժամանակին գսեի որ մեքսերունտով գփոխվի բայց այսօր գտնունիմ որ սխալ եմ երկու սերունտ կամ երեք սերունտ են հետո գփոխվի հայաստանի իրավիճակը եւ նվազագույնը գարձեմ նոր սերունտը գսկսի ավելի հբար դսկալ եւ միջ այդ Ավելի կարևոր փամը պետք է լա Հայաստանի մեջ։ Մենք խնդրում ենք Չինաստանի վրա, այլ ասիական ուրիշ երկիներում մեջ ասում ենք, որ փամվորը այդեղ մի ապսե պրինցով է ապրում, ամբողջ օրը աշխատում է։ Այսօր Հայաստանի միջին չափանիշով աշխատողի ժամագանը 1 դոլար է։ Այսինքն ամբողջ օրը 8 ժամ աշխատի, որ 8 դոլար աշխատի, կամ 10 ժամ, 12 ժամ չարաչար, որ 5000-6000 դրամ է։ Մարդիկ կան օրականին 3000 դրամ է։ Հա, իհարկե։ Հա։ Ուրեմն եթե իհարկե այդքան էլ աշխատում են, ես մարդ գիտեմ առավոտից 2 աշխատում է 1200 դրամի համար։ Ուրեմն հոս է հիմնական հարցը։ Ոչ Սերժ Սարգսյանն է, ոչ Նիկոլ Փաշինյանն է, ոչ Լևոն Դերբեդրոսյանն է, ոչ Ռոբերտ Քոչարյանն է։ Եվ որ Հայաստանի մեջ մարդիկ կսկսեն լավ վարձադրել Ո՞վ է մեկը չի ուզում Հայաստանը թողնել կա։ Հա, իհարկե։ Երդասարտություն ամեն օր ինձի ճամփան կգեցնեն եւ Ամերիկայի ցանկի մասին կհարցնեն։ Եվ ասում են Ամերիկան նվազագույնը 2000 դոլար է ստանում մարդը։ Ասում եմ, այո, բայց դունիդ վարձը 1700 դոլար է։ Հոդ 300 դոլար ունիս, ջաշ ու դես հերախոսը եւ այլն եւ այլն։ Իրենք ադիգա չեն գիտեր։ Իմ կոյությունս Հայաստանի մեջ շատ երդասարտներուն քիչ դրամապանությամբ դրամապանությամբ լսեցի փացին որ հա Հայաստան տուն 200 դոլար է ստանում Ամերիկա գտնած 2000 աշխատես եթե իրավունքով մտար իսկ եթե իրավունքով չի մտար նույն հայաստանցին որ քեզի շահակործում է Հայաստանի մեջ իրեն նման ուրիշ մեկը հոսքա որ քեզի միջ շահակործի ամբողջ օրը 12 ժամ միտ աշխատես հետո քեզի 20 դոլար դիտա որովհետև քաշավճարում ճիշտ է շատ ասում ցավոք սրտի շատ ժամանակ չունեմ բայց ես կուզեմ որ պիսի դու քո հորդորը հրես մեր հայրենակիցներին կա արդյոք ինչ-որ բան, որը կցանկանաս իրենց ասել։ Հայաստանի մեջ որ նույն հարցումը դրվեցավ ինձի նորդարվա գիշեր էր հմեգի վրա, ասեցի ժողովուրդ ջամփան է որ իրարու գտեսնեք, ժպտացեք։ Համաձայն եմ։ Իրարու ասում եմ ես հավատացյալ մարդ չեմ, բայց դուք ասում եք որ Փարեվը Աստուծո է։ Իրարու որ գտեսնեք, ծուրիկ աչքերով մի նայեք, կամ մարդուն աչքի մեջ նայելով, ասենք։ Նենց մի նայեք, ոնց որ այդ մարդը ձեզ 5 տարով պարտքա եղել։ Հա, ժպտացեք, Փարեվ մսեք իրարու։ Նվազագույնը Փարի լույս ասեք, որ թեգուզ ոչ թե այդ մարդու ցանկը, քո ցանկը դավելի ուրախ դառնա։ Ուրեմն Հայաստանի մեջ գիտեմ ամեն մարդ իր հարցերը ունի, բայց այդ հարցերը միան ինքն է որ գնա լուծել, ոչ մեկ ուրիշը չի գնա լուծել եւ գսկսի իր թրական ուժով, մակուրայնով, էներգիայով։ Հենց որ ինքը թիմացինին բարև դա եւ ժպտա, դիեզերքը իրեն գժպտա։ Սա է որ պետք է հայ, նույնիսկ գլենդելի բրենդին վրան կալած ժամանակ նույն իրավիճակը ժպտան։ Ես Լիովին համաձայն եմ քո այս ասացի հետ։ Երևի ոչ մի ասացի հետ այսքան համաձայն չի եղել։ Հիմա մարդիկ գիտեն Հայաստան քացի եկար ավելի խելացի դարձավ։ Բայց նին բաները դարիներով ասած եմ, բայց հիմա ավելի լավ գտա դիգոր։ Միգուցե դա նրանից է որ սափրվել ես։ Շնորհակալություն Ստեփան ջան։ Խնդրեմ։ Ջան, չպետք է ասեմ։ Հարգելի Ստեփան։ Բարի, չէ, հոգիս։ Նույն իմաստն է, ջանը բարսկերենով հոգիս։ Իսկ նոր գդակը գնա մնա որ մարդիկ ավելի չղայնանան ինձ մի։ Հայաստանի անունը բարսկերեն է։ Ստանը բարսկերեն փար է։ Հայերի ստանը, հայերի ստանը, փակերի ստանը, Փակիստանը։ Ուրեմն ստանին հայերենը ավան է։
իսկեթե հայրենով ցինք մեր հանրապետության անունը եւ քիչ մը արակը ցենք գլա հայավան հանրապետություն Լավ, չենք անցնում այդպեսի խոսակցություններին, դու ինքդ քո ժամի ընթացքում այդ մեկնաբանություններով կգաս, ես շատ եմ սիրում իմ Հայաստանը, հենց Հայաստանը Ես էլ սիրում եմ։ Շնորհակալ եմ քեզ։ Ես սիրում եմ ապրում եմ այդտեղ։ Արդեն այդտեղ ես ապրում, շնորհակալ եմ շատ, որ ներկա գտնվեցիր, իրոք վայելեցի այս խոսակցությունը, ինձ շատ հետաքրքիր է լսել նաև իմ դիմացինի կարծիքը, որովհետև երբեմն դիմացինից շատ բան ես սովորում եւ քո կարծիքները երբեմն նույնպես կարողանում ես անգլերեն ասած update անես։ Update անես։ Շնորհակալ եմ վերանորոգես։ Վերանորոգելու համար իմ կարծիքները նույնպես շնորհակալ եմ եւ հուսով եմ քեզ էլի կտեսնեմ իմ տաղավարում։ Հարգելիները Ստեփանը, որոշ ժամանակ էստեղ կմնա, բայց արդեն իր մշտական բնակչության վայրը կլինի Հայաստանը եւ ես դրա համար միայն ուրախ եմ։ Հուսամ հաջորդ անգամ երբ որ կլինես իմ տաղավարում կգաս եւ կասես՝ «Վայ, ես Նիկոլի ցավը տանեմ, Հայաստանը դարձել է հիանալի երկիր»։ Բայց Նիկոլը չէ՞ որ Հայաստանը հիանալի երկիր դի դարձնի։ Այո, բայց դա դրա համար եմ ասում հաջորդ անգամ չգիտեմ դա երբ կլինի, հուսամ այդպեսի արտահայտություն կանեմ։ Նայեք, Հայաստանը օրենքներ ունի, բայց ո՞ն է նեգա Հայաստանի հբարտ քաղաքացիները այդ օրենքները չեն ուզում կորզացնել։ Լավ, Սերգեյն նա օրենք ունի, մենք կորզացնում ենք, չէ՞։ Բարի լույս։ Հարգելի հեռուստատիտողներից դուք մի փոխեք ալիքը, որովհետև ես կշարունակեմ պատասխանել ձեր հեռախոսազանգերին, մոտավորապես 20 րոպե ունենք եւ ես շատ արագ կփորձեմ պատասխանել ոման զանգերին եւ մի փոքր օգնություն տամ։ Իսկ այսօրվա համար շնորհակալություն եմ հայտնում քեզ, որ մեր ժամը շատ հետաքրքիր դարձրեցիր։ Հուսամ, ինչպես արդեն ասացի, քեզ շատ շուտով էլի կտեսնեմ իմ տաղավարում։ Անպայման, անպայման։ Քեզ լավ երեկո եմ մաղթում, իսկ դուք մի փոխեք ալիքը, շուտով կմիանանք։ Դե ինչ հարգելի հեռուստադիտողներ, հուսամ հավանեցիք իմ փոքրիկ այդ առաջին մասը, որ ես ունեցա Ստեփան Փարթամյանի հետ, իրոք ինձ համար նույնպես շատ հաճելի էր եւ հետաքրքիր էր լսել, հատկապես որ նա մի քանի օր առաջ ընդամենը եկել Հայաստանից եւ այդ թարմ Հայաստանի շունչը հոգին իր հետ բերել էր, համենայն դեպս ես դա զգացի։ Դե ինչ, իսկ այժմ արդեն կսկսեմ անցնել զանգերին, որպեսզի տեսնեմ, թե ովքեր են ինձ զանգահարում եւ ինչ հարցեր ունեն հարգելիներս, կարող եք տալ ձեր հարցերը, եթե ունեք կապված EDD-ի հետ, unemployment-ի հետ, այսինքն IRS-ի հետ կապված եւ ուրիշ այլ հարցեր, որոնք ցանկանում եք հղել։ Եվ ես ցանկանում եմ նաև ասել, որ բոլոր այն մարդիկ, ովքեր ցանկանում են օգնություն, որպեսզի իրենց օգնեն լրացնել այդ բոլոր հայտերը, ապա հաղորդման ավարտին կարող եք զանգահարել եւ ես ձեզ կասեմ, թե ինչպես կարող եք այդ ամենը անել։ Իսկ հիմա ասենք հեռախոսազանգերին։ Բարև ձեզ, լսում եմ ձեր հարցը։ Լիլիթ ջան, ես մի հատ հարց ունեմ։ Մինչև հիմա ես չեմ ստացել առաջի անգամի 1200 դոլարը։ Դուք թոշակառու եք հարգելիս։ Այո։ Ոչ ոք դեզ իր թաքսերի մեջ չի ներառել, չէ՞։ Չգիտեմ, չեմ ստացել։ Դուք ճունեք երեխաներ, ովքեր իրենց թաքսերի մեջ դեզ ավելացրել են։ Ոչ, ես մենակ եմ։ Օկեյ, ուրեմն անպայման կստանաք հարգելիս մինչև դեկտեմբեր ամիսը։ Ես շատ մարդիկ գիտեմ, ովքեր դեռ ընդհանրապես չեն ստացել։ Ուղղակի պետք է համբերատարությամբ զնվեք, այո։ Ուղղակի սպասեք, որպեսզի ստանաք այդ գումարը։ Կարծում եմ, ինձ թվում է միջև սեպտեմբեր ամիսը բոլորը կստանան, թեպետ եւ իրենց կայքում ասվում է միջև դեկտեմբեր։ Եղավ Լիլի ջան, շատ մերսի։ Ձեզ էլ եմ շատ շնորհակալ, ցտեսություն։ Ասեմ, որ Կալիֆոռնիայի բնակչության 62-63% արդեն ստացել է իրենց գումարը եւ ինձ թվում է մոտավորապես միջև 2 ամսից արդեն 2 ամսվա ընթացքում բոլորը կստանան իրենց գումարները։ Բարի երեկո, լսում եմ ձեր հարցը։ Բարի երեկո, լսում եմ ձեր հարցը։ Ուզում եք ինձ ձեր հարցը հղել, թե ոչ։ Լավ, կանջատը միայն լսեցի, ասա որ ամուսնացել է, բայց մնացածը չլսեցի։ Բարի երեկո, լսում եմ ձեր հարցը։ Այո, լսում եմ ձեզ, ձեր հարցը։ Ինչ։ Դուք ինձ հետ արդեն խոսում եք, հարգելիս։ Մեծ եք խոսում։ Դուք արդեն եթերում եք, հարգելիս, խոսեք։ Այո։
Ես ուզում եմ իմանամ այդ 1200-ները չենք ստացել մենք։ Ոչ ես, ոչ ամուսինս, ես պետք է ստանանք։ Դուք երկուսդ էլ թոշակարու եք, չէ՞։ Այո։ Եվ ոչ ոք ձեզ իրենց չենք ստանում, չափը տարբեր չունի։ Եթե թոշակարու եք եւ ոչ ոք ձեզ չի ընդգրկել իրենց թաքսերի մեջ, ապա անպայման կստանաք։ Հիմա պատասխանը ավելի լիարժեք տամ, խնդրում եմ լսեք։ Հարգելի հեռուստադիտողներ, երևի կլինեն մարդիկ, ովքեր որ այս հարցի համար կզանգահարեն, խնդրում եմ ուշադրի լսեք, եթե այդ հարցի համար եք զանգահարել, կարող եք ուղղակի անջատել։ Եթե դուք դեռ չեք ստացել ձեր 1200 դոլարը, եթե դուք թոշակարու եք, եւ ձեր երեխաները կամ ինչ որ մեկը ձեզ չի ներառել իրենց թաքսի մեջ որպես dependent, այսինքն չի օգտագործել ձեր անունը իրենց թաքսերի մեջ, չի ներառել ձեզ, ապա դուք անպայման կստանաք 1200 դոլարը մինչև դեկտեմբեր ամիսը։ Եվ յուրաքանչյուր այն անձնավորություն, ով ուղակի թաքսերը ֆայլ է արել 2018-19 թվականի, բայց իր գումարը էլի չի ստացել դեռ, հանգիստ եղեք, կարող եք սպասել եւ անպայման կստանաք մինչեւ դեկտեմբեր ամիսը։ Բայց այն մարդիկ, ովքեր օրինական են այստեղ, օրինական կարգավիճակով են, բայց 2018-19 թվականին իրենց թաքսերը ֆայլ չեն արել, էլի կարող են ստանալ այդ գումարը։ Մտնում եք irs.gov կայք եւ հենց այդ կայքում լրացնում եք բոլոր այն ինֆորմացիան, որը որ ձեզ հարցնում է։ Գրված է non-filers application, սեղմում եք, կարծեմ երրորդն էր հենց, որ մտնում եք կայք, անպայման կտեսնեք։ Non-filers application-ի վրա սեղմում եք եւ լրացնում եք բոլոր ձեր ինֆորմացիան։ Դա ընդամենը 5-10 րոպեվա application է, որի մեջ լրացնում եք ձեր բոլոր ինֆորմացիան, դնում եք ձեր բանկային հաշվի համարը, եթե իհարկե ցանկանում եք, որպեսզի այդ գումարը նստի ձեր հաշվին։ Իսկ եթե չեք ցանկանում, որ ձեր հաշվին նստի, ապա ուղղակի չեքով կստանաք։ Դե ինչ, հուսամ մի քանի մարդկանց հարցերին պատասխանեցի, իսկ հիմա կարող եք վերցնել հեռախոսը, զանգահարել, եթե ուրիշ հարցեր ունեք, այլ ոչ թե այս հարցերը։ Եթե այս հարցերն էին, ուղղակի անջատեք ձեր զանգը։ Բարի երեկո, լսում եմ ձեր զանգը։ Բարև ձեզ, ձեր հարցը։ Բարև ձեզ, ձեր հարցը։ Հելո։ Այո, լսում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ձեր հարցը լսում եմ։ Հեռուստացույցը անջատեք, հեռախոսով միայն լսեք, այլապես պետք է անջատեմ։ Լավ, պետք է անջատեմ։ Բարի երեկո, ձեր հարցը լսում եմ։ Այո, բարի երեկո, Լիլի։ Բարև ձեզ, լսում եմ։ Ահա, ուրեմն ես 4 տարի ու կես այստեղ եմ, գրին քարտ ունեմ։ Այո։ Ամուսնացած եմ, ամուսինս SSI-ի փոշակ է տանում։ Ահա։ Հիմա ես Էկատորից չեմ աշխատել, ոչ մի բան չունեմ, գրին քարտ ունեմ։ Հիմա 1200 դոլարը ինձ հասնում է։ Իհարկե, դուք ասի գրին քարտով եք, չէ՞։ Այո, գրին քարտ։ Այո, իհարկե կարող եք, լրացրեք, որպեսզի ստանաք անպայման։ Ահա, ես չեմ լրացրել, այս լրացումը չեմ իմանում, Լիլիթյան, թե ինչպես պետք է լրացնեմ։ Դժվար բան չկա ախր լրացնելու մեջ, հարգելիս։ Գիտեմ, որ մարդիկ կան, ովքեր որ գումար են գանձում լրացնելու համար, բայց սա շատ հեշտ է լրացնել, այսինքն unemployment չի։ Ահա, մենք մեծ տարիքով ճիշտ ասած չենամ, ինչ պետք է անենք, Լիլիթ։ Կարող ես բացատրել։ Հաղորդման ավարտին զանգահարեք, կասեմ, լավ։ Եթե չպատասխանենք, սպասեք մի փոքր, որից հետո կարող եք զանգահարել։ Հաղորդումից հետո զանգահարեք, բայց կարծում եմ շատ զանգեր է լինելու, դրա համար ասում եմ, եթե զանգը չլսենք, նորից զանգեք։ Եվ կփորձեմ օգնել։ Ուհու, ձեզ էլ ստեսնում։ Ուրեմն ինձ հասնում է, հա, հասնում։ Եթե գրին ինչ ֆորմա որ պետք է լրացնեք։ Եթե գրին քարտ ունեք, եւ ոչ ոք ձեզ իրենց թաքսերի մեջ չի ներառել, ապա հանգիստ կարող եք լրացնել եւ անպայման կստանաք ձեր գումարը։ Ինչ ֆորմա, անոնե բոնտա ֆորմա։ irs.gov եք մտնում, հենց առաջ, հենց երրորդն է կարծեմ, non-filers application։ Այդ ինձ մոտ է, մի վարկյան, հիմա ես փորձեմ հեռախոսով նույնպես ցույց տալ։ Ուրեմն, սեղմում եք irs։ Այո։ Get.gov։ Get Գով, բայց եթե չեք տիրապետում այդ կայքին, ուրեմն սխալ հանկարծ պետք չի լրացնեք, հարգելիս։ Այո, չեմ տիրապետում, get.com, հա։ Հա, ուրեմն այսպես է, եթե մտնում եք այդ կայք, մի վարկյան։ Դուք էկրանով անպայմանայք, ես հիմա ցույց կտամ, լավ, անջատեմ, դուք հեռուստացույցով դիտեք։ Հիմա անջատեմ։
Ես անջատեցի արդեն ներողություն։ Ուրեմն մտնում եք, օյ, չի երևում, ափսոս։ Լավ, պետք է մտնեք irs.gov կայքը, այսպիսի կայքը կտեսնեք ամերիկյան դրոշով, մի քանի տողեր կան։ Երկրորդ տողում գրված է non-filers enter payment info here։ Սեղմում եք երկրորդի վրա, իջնում եք այսպես ներքև և գրված է enter your information, այս կապույտը։ Սեղմում եք դրա վրա ու ընդամենը մի քանի հարցեր են, որը ձեզնից կխլի մաքսիմում 5-10 րոպե։ Լրացրեք դա և ընդամենը օրեր հետո, հաշված օրեր հետո անպայման կստանաք ձեր գումարը և իհարկե ոչ հաշված օրեր, մինչև դեկտեմբեր ամիսը, բայց շատ մարդիկ կան, ովքեր որ հաշված օրերի ընթացքում են ստանում իրենց գումարը։ Ես համենայն դեպս լրացնելուց 10 օր հետո ստացել եմ իմ գումարը։ Բարի երեկո, լսում եմ ձեր հարցը։ Բարև ձեզ, ձեր հարցը։ Բարև ձեզ։ Այո, լսում եմ ձեր հարցը։ Օքեյ, ուզում եմ Լիլիթի հետ խոսել։ Լիլիթն է խոսում, խնդրում եմ ձեր հարցը հղեք, ժամանակ չունենք։ Մի խնդրանք ունեմ ձեզ, Լիլիթ ջան, եթե հնարավոր է ձեր հեռախոսը համարը, այսինքն ձերքի հեռախոսը համարը, կարող եմ ունենալ, որպեսզի երկար չզբաղեցնեմ TV-ի ժամանակ։ Ես ամենավերջում կտամ հեռախոսը համար, որին կարող եք զանգահարել, եթե ցանկանում եք, որպեսզի լրացվի ձեզ համար բոլոր այդ ինֆորմացիան։ Իսկ ձեր հարցը որն է, կարող եք ասել հիմա։ Իմ հարցը կապված է EDD-ի հետ, unemployment-ի։ Ուզում եմ իմանալ, որքան ժամանակ անձը աշխատած պետք է լինի, որ կարողանա դիմի։ Կապ չունի, անգամ մեկ շաբաթ աշխատած լինելու դեպքում էլի կարող եք դիմել։ Ի նկատի ունեմ self-employed-ը։ Անգամ մեկ շաբաթը բավական է, որպեսզի դիմեք հարկելիս։ Մեկ շաբաթ աշխատած լինելը բավական է, որպեսզի դիմեք unemployment-ի։ Օքեյ, շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Բարի երեկո, լսում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեր հարցը լսում եմ։ Բարև Լիլիթ ջան։ Բարև ձեզ, ձեր հարցը լսում եմ։ Ես իմ թորս ուրեմն բանա եկելա Մեքսիկո, Մեքսիկոյով եկելա, հիմա իրա գործերը։ Ահա։ Ես չեք լսում ինձ։ Դուք ինձ խնդրում եմ հեռախոսով լսեք, ես պետք է անջատեմ, եթե հեռուստացույցով եք լսելու։ Օ։ Ասեք, լսում եմ ձեր հարցը, խնդրում եմ, խոսեք։ Ահա։ Ես հիմա ուրեմն եկելա ինքը բան, եկելա բան այն Մեքսիկո։ Եվ ընդդեղից ինքը դուրս է եկելա ստեր։ Հիմա ինքը սոցիալը ունի, աշխատանքի իրավունքը ունի։ Եվ կարող է ստանալ։ Իրան չի հասնում փող։ Այո, իհարկե հասնում է։ Ինքս լրացրել եմ այդպիսի անձնավորության համար եւ ամեն ինչ շատ լավ ստացվել է։ Շատ կարճ ժամանակ էլ աշխատել է այստեղ եւ unemployment էլ է ստանում հարգելիս։ Բայց ո՞մը, որտեղ զանգեց։ Հաղորդումից հետո ես հիմա հաղորդման ընթացքում կտամ հեռախոսը համար, այդ հեռախոսը համարին զանգահարեք անպայման։ Լավ, քանի որ շատ ժամանակ չունեմ, ես հիմա ձեզ հեռախոսը համար կտամ, խնդրում եմ ձեզ մոտ գրանցեք։ Մի անգամից բոլորդ մի զանգեք։ Դա աշխատանքային համար է լինելու, որին կպատասխանեմ ես կամ ուրիշ անձնավորություն։ Եվ բոլոր այն մարդիկ, ովքեր ցանկանում են դիմել, ապա կարող են դիմել unemployment-ի համար, IRS-ի համար կամ loan-երի համար, SBA-ի loan-երը, եւ ասեմ, որ շատ հեշտությամբ տրամադրվում է այդ loan-երը, եթե իհարկե կարող եք qualify անել, համապատասխանում եք դրա համար։ Եթե ցանկանում եք, մի խոսքով կարող եք զանգահարել այդ համարին։ Կփորձենք օգնել եւ իհարկե այդտեղ այդքան էլ հեշտ չի այդ աշխատանքը տանելը, որովհետեւ վստահ եմ, որ բազմաթիվ մարդիկ են զանգելու։ Խնդրում եմ, եթե չեն պատասխանելու, ապա թողեք voicemail կամ թողեք message, որպեսզի ձեզ հետ զանգահարենք։ Իսկ հիմա գրեք ձեզ մոտ հեռախոսը համարը։ Հեռախոսը համարն է 444-0064։ Այս հեռախոսը համարին զանգահարելով կկարողանանք փորձել մի փոքր օգնել բոլոր հայրենակիցներին։ Եվս մեկ անգամ գրեք հեռախոսը համարը 442-444-0064։ 442-444-0064։ Ես գիտեմ, որ արդեն զանգելու են եւ եւս մեկ անգամ են հարցնելու, արդեն ինձ համար դա պարզ է, դրա համար էլի կրկնեցի, հարգելիներս, շատ հեշտ հիշվող համար է։ Գրեք ձեզ մոտ եւ հաղորդման ավարտին, հաղորդումը ավարտվելուց կես ժամ հետո զանգահարեք, լավ։
արդեն զանգահարում են մեր օպերատորն ասում է եւ հիմա ուրիշ զանգի պատասխանեմ։ Բարի երեկո, լսում եմ ձեզ։ Արդեն զանգելու եմ, եւս մեծանալու։ Բարև ձեզ, ձեր հարցը։ Հերախոսը, միայն հերախոսով ինձ լսեք, հեռուստացույցի ձայնը անջատեք, հարգելիս։ Հեռուստացույցի ձայնը անջատեք, որից հետո կարող եք խոսել։ Իմ հարցումս հետևյալն է։ Ես իդիդի ստանում էի եւ ջուլայ 15-ին պիտի վերջանա իմ ժամանակս։ Եվ այդ 13 շաբաթ որ նորոգվելու համար ես պետք է դիմեմ, այլ ոչ թե իրենք պետք է իրենք օտոմատիկ նորոգեն։ Այսինքն ձեր անիմպլոյմենթի տրված ժամանակը վերջանում է հուլիսին, ուզում եք իմանալ արդյոք կարող եք էլի դիմել, թե իրենք կդիմեն ձեզ համար։ Այո, որտեղ 13 շաբաթվա համար նորոգության համար իրենք պիտի անեն, դիգամ ես պետք է։ Հիմա խնդրում պատասխանը հերոստացույցով լսեք։ Այն մարդիկ, ովքեր unemployment-ի դիմել են եւ իրեն ժամկետը վերջացել է, unemployment-ը ավտոմատ բոլորի ուղարկում է նամակ, երբ որ մտնեք ձեր unemployment EDD edge-ը, UI online edge-ը, կտեսնեք, որ EDD-ն ուղարկում է ձեզ նամակ, որտեղ ասվում է, որ ձեր benefit-ների քանակ արդեն վերջացել է, եթե ցանկանում եք շարունակել ստանալ, ապա սեղմեք այստեղ եւ շարունակեք certify անել, մենք կնայենք, կվերանայենք ձեր case-ը, եթե հնարավոր է կտանք։ Եվ ասեմ, որ 99%-ին նորից դեռ շարունակում են գումար տալ, որովհետեւ հասկանում են, թե ինչ իրավիճակում են մարդիկ, դեռ գրեթե ոչ ոքի չեն կտրում։ Այն մարդիկ, ովքեր վերջացրել են ստանալը իրենց տրված այդ զրոյական գումարները, զրոյական նկատի ունեմ, օրինակ $5,000 են տվել, ապա եթե վերջացել են, նորից շարունակելու են ձեզ տալ, կուղարկեն թե մոտավորապես էլ ինչքան են տալու, թե մինչև երբ են տալու։ Եվս մեկ զանգ եւ երևի արդեն ձեզ հրաժեշտ տամ։ Բարի երեկո, ձեր հարցը։ Բարի երեկո, ձեր հարցը։ Բարև ձեզ, լսում եմ ձեր հարցը։ Օքեյ, մի րոպե, ես կամացածրա։ Ահա, լսում եմ ձեր հարցը։ Իմ հարցը EDD-ին է վերաբերվում։ Հա, բարև։ Օքեյ, ուրեմն ես ուզում եմ իմանալ, եթե մի հատ case ունես արդեն։ Open case-ա, որ W2-ով։ Ուզում ես երկրորդ case-ն էլ ունենաս, հնարավոր է, թե չէ, որտեղ ես փորձում եմ ֆայլ անեմ։ Բայց ինչի՞ է երկրորդ case ուզում բացեք, եթե արդեն մեկի։ Ասենք ես այդ մի գործը։ Ոչ, հարգելիս, մեկ claim անելով երկու գործի, երեք գործի համար անգամ պետք է լրացնեիք։ Երբ որ լրացնում եք, այնտեղ ասվում է, դա ձեր միակ աշխատանքն է, դուք պետք է նշեք, որ ոչ։ Այդ ժամանակ չէ իմանում։ Հա, claim-ը երբեք չեք կարող փոխել։ Երբեք չեք կարող claim-ը փոխել։ Ասեմ նաև մի բան, հերոստացույցով պատասխանել եք, խնդրում եմ։ Երբ որ լրացնում եք, այդտեղ լրացնելու ամենաներքևում ստեղծում եք click նշանը, այդ մարկի նշանն եք ստեղծում, որտեղ ասում եք, որ ես համաձայն եմ, որ օրենքով այս ինֆորմացիան, որը ձեզ տալիս եմ, ճշմարիտ է եւ ենթակա չէ փոխվելու ընդհանրապես։ Այսինքն անգամ եթե զանգեք, ոչ մի ինֆորմացիա չեն կարող փոխել։ Մանր բաներ կա, որ փոփոխում են հատկապես certify անելու մեջ, բայց ամենայն դեպս գլխավոր ինֆորմացիան, որը տալիս եք, ընդհանրապես չեն փոխում։ Եվս մեկ անգամ եմ հիշեցնում համարը, ձեզ մոտ գրանցեք, հաղորդումը ավարտվելուց կես ժամ հետո խնդրում եմ զանգահարեք։ Միանգամից մի զանգահարեք, հեռախոսը համարն է 442-444-0064, 818-ով չի, 442-444-0064, այս հեռախոսը համարին զանգահարեք, եթե ցանկանում եք, որպեսի ձեզ օգնեն լրացնելու բոլոր հայտերը։ Դե ինչ հարգելինես, իսկ եթե չեն պատասխանի զանգերին, ապա սպասեք վաղվա ընթացքում նույնպես միգուցե կարողանան հետ զանգահարել։ Այսօրվա համար այսքանն էի պատրաստել, հուսամ հաղորդումս ձեզ դուր եկավ, առաջին հատվածը նույնպես Ստեփան Փարթամյանի հետ եւ երկրորդ հատվածը, որտեղ փորձում եմ օգնել հայրենակիցներին, ես արդեն այս հարցերով այնքան եմ զբաղվել, որ ինձ թվում է կարող եմ գնալ եւ EDD-ում աշխատել որպես հեռախոսավարուհի։ Դե ինչ, այսօրվա համար այսքանը, բոլորից շատ շնորհակալ եմ, որ ինձ դիտում եք, այսքան զանգահարում եք, ներողություն ուղղակի ֆիզիկապես ի վիճակի չեմ պատասխանել։ Գրանցեցիք ձեզ մոտ համարը 442-444-0064։ Այսօրվա համար այսքանը, լավ մնացեք, դրական մնացեք, երբեք ոչ ոքի մասին չբամբասեք եւ կյանքում եղեք բարի, որպիսի բարությունն էլ հենց հնձեք։ Դե ինչ, այսօրվա համար այսքանը, կհանդիպենք մյուս շաբաթ 3 շաբթի օրը ժամը 8-ին Horizon TV ուղիղ եթերով։